կարճ պատմություն է, եւ այդ պատմություններին մենք մերն ենք հյուսում։ Եվ ընդամենն այդ 3 րոպեն կարող է մեր մեջ հազար ու մի զգացում արթնացնել եւ հիշեցնել մեր այդ երգերի հետ կապված շատ տարբեր հուշեր։ Այդպես է նաեւ ժամանակի դեպքում։ Յուրաքանչյուր ժամանակաշրջան ունի իր հնչողությունը եւ այդ իմաստով փոփ երաժշտությունը կարելի է կոչել ժամանակի հայելի։ Շատ ավելի առողջ կոնկուրենցիա կար, ավելի արվեստ կար տեսահոլովակների մեջ։ Ո՞րն էր տարբերությունը 90-ականների եւ 2000-ականների փոփի։ Ուտելու բան առանձնապես չկար, փող չկար, ոչ մի բան չկար, բայց կար ցանկություն։ Իսկ այդ մրցույթներն ինչ էին տալիս։ Փող։ Դրանից լավը Հայաստանում չկար։ Քո որ հիթն է քո ամենահիթ։ Գիշեր են միանշանակ։ Գիշերը դե միանշանակ, իհարկե գիշեր են, բայց որը։ Բոլորը քեզ սպասում էին նենց աչքերով, որ այսօր այդտենց աչքեր չկան։ Լավ երգեր չեն կարողանում գրել, չգիտեմ, համաձայն եք թե ոչ, բայց քիչ են գրվում։ Քեզ եմ սպասում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր։ Փոփ երաժշտությունը ժամանակակից աշխարհի ամենահանրաճանաչ երաժշտությունն է։ Այն հետաքրքիր ու հոգեհարազատ է բոլորին եւ ամեն մեկիս առանձին։ Փոփ երաժշտությունը սիրում են բոլորը եւ հավանաբար այն ունի մեր սրտերը նվաճելու իր բանաձևը։ Բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, քեզ եմ կարոտել արի մոտս սիրելիս, ես կանչում եմ քեզ ու անընդհատ սպասում, երեկոն անցավ քո ճամփին եմ ես նայում, երեկոն անցավ քո ճամփին եմ ես նայում։ Այս ողջ երեկոյի ընթացքում մեզ հետ է լինելու Darwin's Project-ը։ Նրանցից յուրաքանչյուրն իր նոտան է բերել հայ-փոփ երաժշտություն։ Առանց նրա զգալի կպակասեր հայ-փոփում հումորն ու միայն իրեն հատուկ երաժշտական մատուցումը։ Հայ-փոփ մշակույթի ամենավառ եւ ինքնատիպ կերպարներից մեկը՝ Գրիշա Աղախանյան։ Նրանից ծերունքներն առ այսօր սովորում են երաժշտական ճաշակ։ Նա փոփին բերեց միայն իրեն հատուկ երևանյան անուշ հմայքը։ Արթուր Իսպիրյան։ Նրա հեղինակած յուրաքանչյուր տեսահոլովակ մի փոքրիկ պատմություն է իր կերպարներով եւ դրամատուրգիական զարգացումներով։ Եվ նրա հեղինակած տեսահոլովակները դարձան այդ երգերի հաջողության գրավականը։ Ռեժիսոր Լուսինե Մարտիրոսյան։ Բարի երեկո։ Ողջույն։ Բարի երեկո։ Նախորդ դարի վերջը, ես էլ եմ արդեն վախենում, թե ինչ բառեր եմ օգտագործում եւ այս դարի սկիզբը անցումային էին հայ-փոփի համար եւ առհասարակ փոփ երաժշտության համար։ Ու այսօր խոսելու ենք հայ-փոփի մասին 90-ականներին եւ 2000-ականներին։ Գրիշա, ինչպես է առհասարակ ձևավորվում փոփ երաժշտությունը եւ ինչպես ձևավորվեց այն այստեղ Հայաստանում։ Ինչ էր կատարվում այն ժամանակ։ Վայ։ Դե ինչ որ ես եմ սենց հիշում, ես հիշում եմ իմ այդ սկսելու տարիները Երգիպետական թատրոնում Արտուր Գրիգորյանի հետ, այսինքն իմ այդ հիշողությունները կապված են փոփետ, կապված են հենց այդ
շրջանում եւ թատրոնում էր, որ մենք դեն ժամանակ իհարկե շատ ինֆորմացիա չկար, ոնց որ հետո եղավ, բայց մենք փորձում ենք ինչ որ տեղեկացված լինենք եւ Արտուրի շնորհիվ իդեպ Գրիգորյան մենք մաքսիմալ շատ էինք լսում, մենք մաքսիմալ շատ էինք ինֆորմացված քան ուրիշները եւ Արտուրի շնորհիվ շատ բեմադրություններ եւ թատրոնում շատ բաներ կատարվում զիլ ու լավ, որ ինձ թվում է փոփի այդ հիմնակարերից, ասենք այսպես, Արտուրն էր Գրիգորյան, ինձ թվում է եւ մեզ բախտ է վիճակվել, իսպիրը կհաստատի, որ մենք այդ կազմի մեջ ենք ձևավորման Հիմնադիրներն եք։ Դե կարելի է տենց Այո, այդպես էլ կա։ Արթուր, այդ անցումային շրջանը, որովհետև մինչ այդ կար խորհրդային, այսպես կոչված փոփ, բայց էստրադան, որը ավելի կաղապարված էր եւ հստակ սահմաններ ուներ, ու հետո մեկ էլ կարծես սկսվեց այդ 90-ականների այդ անցումը, որը ինչ որ առումով ինչ ուզես, ինչպես ուզեսի մասին էր նաեւ։ Այո։ Գիտեք, մինչև 90-ականները շատ ընդունված էր համույթները շատ էին Հայաստանում։ Այսինքն պոլիտեխնիկական համալսարանը ուներ իր համույթը, համալսարանը ուներ Երևանի պետական իր համույթը, շատ համույթներ կան, երևի այդքան համույթներ ոնց ինչքան Հայաստանում կար, խորհրդային միության ոչ մի երկրում չկար այդքան համույթ ու շատ եմ ուզում նշել այդ համույթների անունները, որովհետև դրանք իրոք մեզ տվեցին շատ իմպուլս տվեցին այդ համույթներից ես կուզենայի նշել մեր ավտոպիլոտ խումբը, որը հրաշալի խումբ էր եւ բամբիրը շատ համույթներ կային, որ հիմնականում ռոք խմբեր էին այդ տարիներին, բայց 90-ական թվականներին ինչպես ասեց, այդ լոկոմոտիվը սկսեց շարժվել Արտուր Գրիգորյանի շնորհիվ, թատրոնի շնորհիվ եւ մենք հավաքվեցինք, ունեցանք այդ տունը, այդ բնակարանը, իր բնակարանը, եթե հիշում ես այդ նկուղային հարկը, որտեղ մենք մեծ ուրախությամբ եւ սիրով գնում այդ կերտում էինք այնտեղ երաժշտություն։ Եվ սահմաններն էիք ջնջում։ Այո։ Այդ մի երկունի Արտուրը գրած Գրիգորյան դռները, որ դռները բացվեցին 90-ականներին, դռները բացվեցին եւ մենք կարողացանք մեր հուզմունքները եւ մեր երաժշտությունը, մեր սիրած ոճը արտահայտել հեռուստատեսության միջոցով։ Դժվար էր այդ տարիներին, դժվար էր այդ կոտրելը, այո, կոտրել արծրատիպերը, որովհետեւ իրոք գիտես, այդ անցումը սովետական միությունից, հա, այդ շատ դժվար էր դեպի դեմոկրատիա։ Անգլերեն լեզվով մասնակցելը եւ երգելը այդ տարիներին դա չէր կարելի, միայն կարելի էր մի քանի, օրինակ Տաթևիկ Հովհաննիսյանը իրավունք ուներ անգլերենով երգեր ջազ բենդի հետ, տենց շատ հատուկենտ մարդիկ Այս իմաստով չենք կարող չխոսել նաև Էլվինա Մակարյան երևույթի մասին, որովհետև ինքը դեռ խորհրդային տարիներին այդ էստրադայում փորձում էր կոտրել այդ կարծրատիպերը ու պայքարում էր այդ ինչ որ առումով այդ միօրինակության դեմ ու հետո էլ շատ առանձնահատուկ մնաց 90-ականներին։ Դե Էլվինան ես հիշում եմ, որ սովետի ժամանակ անկավոր համերներ կամ բան ենք գրում, Էլվինան արդեն իր կեցվածքով նվագելու ամեն ինչն էր տարբերվում։ Մանիերաները տարբերվում էր եւ չէր համապատասխանում սովետական միության այն ստանդարտներին, որ այսպես պետք է լինի։ Էլվինան դա կոտրում էր ու գիտեմ, որ շատ խնդիրներ էր ունենում նաեւ թե ռեժիսորների ծրագրերի, չգիտեմ, համերգների ժամանակ, որտեվ սենց չէր կարելի։ Չէր կարելի ուղղակի։ Իսկ իրեն դա ասել չէր կարելի։ Չի կարելի ասել, նրան չէր կարելի։ Իսկ Էլվինան, այո, այլ կերպ չէ, ինքը այդպիսին էր։ Ինքը տարբերվող էր ու դժվար էր մի խոսքով։ Մենք խոսում ենք 90-ականներից հետո, բայց սովետական միության ժամանակ խիստ էր եւ արգելքները շատ էին։ Այսպես պետք է լիներ եւ վերջ։ Լուսինե, ձեր ոլորտի տեսանկյունից նայելով, ինչպիսին էր այդ 90-ականների ու 2000-ականների փոփը, որն էր առանձնահատկությունը։
Ուրեմն ես այդ ժամանակներում ավելի ուրիշ մշակույթի ճյուղից էի, կինոից էի, բայց երբ որ եկա ու միացա այս մշակույթին, որտեղ այդ ժամանակ դա մշակույթ էր, սկսվեցին ռոք փառատոնները, ես շատ լավ հիշում եմ, Music for Students հիշում ես, Ոստան հայոց, Դամբարտնոց, Սենքրեյ, Ասպարես, Այաս, ուսանողների համար ամբողջ քաղաքում տոներ ռոք երաժշտության, որից հետո ես միշտ որ կողքից նայում էի կինոյի ասպարեզից նայում էի ու տեսնում էի Գրիշային, Արտուրին եւ մնացած բոլոր ներկայացուցիչներին այդ տարիների Աստղաբույլ էր այդ իհարկե, պարզապես հիանում էի, որովհետեւ ոչ մի բանով չէին զիջում, որևիցե էստրադային ոլորտի այլ երկրներում, եթե ոչ ճաշակ էին թելադրում։ Իսկ ինչ վերաբերում էր տեսահոլովակներին, շատ ավելի առողջ կոնկուրենցիա կար, ավելի արվեստ կար տեսահոլովակների մեջ, որովհետև չնայած երբ որ ես եկա հորովել տեսահոլովակով դաշտ, այդ ժամանակ շատ ավելի դիվանային կլիպեր էին, մենք բոլորս էլ այդպես էինք ասում, հետո մտավ մշակույթը կինո տեսահոլովակների, մոտեցումը ավելի բարդացավ ու արդեն նույն երգիչները գալիս էին ավելի Հրանտը Մովսիսյան, Հրանտը Վարդանյան, Հրաչյա Քեչիշյան, գուրուներ էլ այդ տարի մեծեր այդ տարիների ձգտում էին բոլորը համագործակցեին մեզ հետ, որ որակով արտադրանք լիներ ու առողջ մրցակցություն կար այդ առումով։ Ու ինչ լավ տարիներ էին։ Բայց մենք հիմա ընդհանրացնում ենք ինչ-որ առումով 90-ականներ եւ 2000-ականներ, բայց ո՞րն էր տարբերությունը 90-ականների եւ 2000-ականների փոփի։ Որ մեծացանք, չէ՞ որ։ Դե լավ, չէ։ Գիտեք, տարբերությունն նա էր, որ շատ սկսեցին գործիքավորողներ, օրինակ ես եմ նշել Կարեն Ծատուրյանին, Արա Թորոսյանին, Արմեն Մարտիրոսյանը եւ այդ գործիքավորողները մեծ գործ արեցին այդ ժամանակվա պոպ երաժշտության համար։ Այսինքն այդ բենդային մշակույթը կամաց նահանջեց եւ եկավ առաջ ավելի այդ նոր տեխնիկան ստիպեց, որ գործիքավորողները արդեն պոպ երաժշտության մեջ մտնեն։ Եվ շատ հետաքրքիր է, որ այդ 90-ական թվականներին մի հատ բան մտավ, հիշում եք Quincy Jones-ի USA for African, որ ինքն էր եւ բոլոր աստղերը ելույթ են ունենում այդ երկում, ռոք երաժշտություն, սոլ երաժշտություն, դասական երաժիշտներ հավաքվեցին եւ երգեցին USA for Africa երգը եւ շա ատոմային ռումբի պես տարածվեց ամբողջ աշխարհում եւ մեր Հայաստանում մեր փոփ երաժշտության մեջ մենք սկսեցինք երգել նոր տարվա երգերը խմբերով, Երևանի մասին երգերը խմբերով եւ բոլոր երգերը են հիմնական տենց Հայաստանի մասին գրված երգերը, բոլոր երգերը են կոմպոզիտորների սկսեցին խմբակային կատարել։ Եվ նաեւ խմբեր ձևավորվեցին այդ շրջանում, որոնք սովորական երևույթ չէին մեր հայ pop երաժշտական մշակույթում։ Դերանի սիրուն աղջիկարի, որ ծանոթանանք տիկո, ռապո, ավո, մապ, մեզնից ով էլամ, դերասա սիրուն աղջիկասա, միտքը հասկանամ, մի թող սիրուց հենտանամ, մի թող սիրուց հենտանամ։ Լսինք, խոսեցինք գուրուների մասին, տեսահոլովակների, ռեժիսորների մասին եւ դուք էլ հենց նրանց թվում, բայց այն ժամանակ հնարավորությունները շատ սուղ էին եւ դուք այդ ամենով կարողանում եք իսկապես արվեստի գործեր ստեղծել։ Այն ինչպես եք անում։ Հնարավորությունները սուղ էին, բայց ցանկություններ շատ մեծ ու բացի դրանից, երբ որ տեսահոլովակը նկարահանում ես, հենվում ես երաժշտության ու երգին, բնականաբար շատ ավելի որակով են երգերը հիմա էլ կան դաշտում երաժշտություն, երգեր, արտիստներ, որոնք փորձում են գոյատևել մեզանում այս ժամանակներում, դա արդեն ուրիշ թեմա է կարծում, բայց այն ժամանակ հետո եռանդը ուրիշ էր, կարծում եմ տղաներն էլ կփաստեն, որ այն ժամանակ մի քիչ մրցանակաբաշխություններն էլ որ անում էին, մենք բոլորս իրար համար հուզվում էինք ով կհաղթի, բայց կոնկուրենցիան հիվանդ չէր, առողջ էր ամեն ինչ։ Եվ ամենակարևորը երաժշտությունն է եւ երգը, որտեվ տարիների ընթացքում ես արդեն դադարեց ինձ մոտ ֆանտազիան աշխատել, երբ որ
պատվիրում էին տեսահոլովակ, բայց երաժշտությունը կամ երգը ինձ ոչինչ չէր տալիս։ Ընդհանրապես ոչինչ ու ստիպված հրաժարվում էի։ Այն ժամանակ энտուզիազմ կար։ Այդ էր, մենք թատրոնում հավաքվում ենք 90-ականներին, ուտելու բան առանձնապես չկար, փող չկար, ոչ մի բան չկար, բայց կար ցանկություն անելու, չգիտեմ, օր ու գիշեր տուն էլ չեն գնում, մնում էինք նստվածքով լիմոնադ կար սենց։ Փորձում ենք ձեռ չտանք, որ նստի նոր հանգիստ խմենք։ Վատ խաչապուրիները, պայմանները ահավոր էին, բայց նա ինչ մեծ ահռելի ցանկություն կար աշխատելու, աշխատում ենք ու լիքը լավ բաներ էր ծնվում իհարկե։ Եվ այդ շրջանում մրցանակաբաշխություններից դեռ առաջ մրցույթները սկսեցին, փառատոները սկսեցին ու դե ես փոքր էի, բայց հիշում եմ, որ երազում էին, որ լույս չանջատվի, որպեսզի Արթուր Գրիգորյանի այդ այո շոուն մարդիկ կարողանան նայել։ Ուզեի նաև այդ Գիտեք, որ ես որ նայում եմ հին տեսահոլովակները, չէ, համերգները, ժամանակ առ ժամանակ հանդիսատեսի աչքերը լրիվ ուրիշ էին, այնքան սեր կար, այնքան զգացմունք կար այդ աչքերի մեջ, որ դա մեզ ստիպում էր, որ հաջորդ նախագիծ անեինք, հաջորդ երգը ձայնագրվեինք, որովհետև այնքան մեծ ջերմություն եւ էներգիա էր մեզ տալի այդ հայացքները եւ այդ վերաբերմունքը։ Իսկ այդ մրցույթներն ինչ էին տալիս արտիստներին։ Չէ, մրցույթները ավելի շատ մեզ տրամադրում է, որ աշխատենք մեզ վրա եւ ավելի շատ ստեղծագործենք, որ հաջորդ մրցույթին մենք լինենք հաղթողը։ Այսօր խոսում ենք եւ հնչում են երգերը եւ տարբեր կադրեր ենք դիտում, այս պահին էլի հարազատ երգի թատրոնից, բայց հետաքրքիր է, եթե հիմա մեր բենդին խնդրենք, որ մի քանի երգ նվագեն, տեսնենք կգուշակեք թե ոչ։ Ահա։ Փորձենք։ Ինչ որ բան սխմելու։ Տաղա։ Ես լուր եմ, դե ես գիտեմ, ես չեմ ասի։ Սպիրա։ Չէ, շփոթ գինստված Թութուշն ու Արմանն են։ Ով է։ Օրը նոր է բացվել, և նոր սիրով լցվել, ամեն մեկն իր համար տես, Եվ։ ուղին գտել, միայն դու ես ասնում, լուր ու գերում անխոս, միացիր ու հոսքին, այս որ է քո ուղին, անցած ուղին, Արմին կա։ Այո։ Արմին ես։ ուր է գնում, այն անցորդը, բույներում, հասանավոր, շիավարտում նա, Ես հաղթեցի։ Որ գնում։ նա մենով, ուր է գնում, այն անցորդը, բույներում, հասանավոր, շիավարտում երդար, ուր է գնում, ուր է գնում, Ուր է գնում Արմինկայի երգն է։ Արմինկա։ Ես հաղթեցի։ Եվ այն ժամանակ ինչիթային երգեր։ Եվ Շատ, հիմա էլ, շատ։ մինչև հիմա էլ սոցիալական հարթակներում էլ նկատում ենք, որ երգերը հետ են վերադառնում, չէ՞։ Այո։ Մյուսը։ ես գնում եմ սիրել, Հասմիկ Կարապետյան։ Հասմիկ Կարապետը։ Ուրը իմ ետևից գնում եմ սիրելիս, մի աշխացանոտ և լի երգերով գնում եմ սիրելիս, և թակում եմ դուրը իմ ետևից գնում եմ սիրելիս, կախարդված քնից, արտասար հոգիս, Տեսահոլովակներ Ռաչքեշիշյաններ, չէ՞ կարծեմ նկարել եւ Ով էր ես հիշում եմ, որ այդ նկարել, ես հիշում եմ, որ կարծեմ Ռաչքեշիշյաններ նկարել ու չէ՞, Հասմիկ Կարապետյանը ու անընդհատ մենք էլ երաժշտական ալիքում էինք աշխատում, մեր նոր ալիքում էինք աշխատում, նոր 50 տարի կլիպը Հրաչը հիշում եմ նկարեց 97 թիվներ։ կրունկները այս առավոտ Հայդա։ Կարունքի պես եկել են երկելով Մեղմիկ շշուկներով Իրենց յանի գանչում են բարելով Իրենց յանի գանչում են բարելով Իրենց յանի գանչում են բարելով Ով էր լու։ Հիմա պետք է նոտայի մրցանակը բերեի ու հանձնեի ձեզ, բայց դուք իսկապես հաղթեցիք։ Հիմա Բայց դու գիտեիր ով էր։ Չէ։ Չէ։ ինձ նաև շատ է ուրախացնում, որ բենդը երիտասարդ է,
Երիտասարդ է։ Բայց այս նոր երգերը շարունակում եք երգել, շարունակում եք կատարել ու հետաքրքրություն է առաջացնում նաև երիտասարդների մոտ, չէ՞։ Մեր կարծիքով այս երգերը լավագույնն են, որը եղել են մեր հայկական էստրադայում, որովհետև կար հոգի, կար սիրտ եւ կար մեծ աշխատանք, որը արվել էր։ Կար երաժշտություն ու կար մեղեդի։ Առհասարակ փոփ երաժշտությունը նաև արտացոլում է այնինչ հենց այդ պահին տեղի է ունենում մեր կյանքում։ Եվ Top Ten of Rabis-ը առանձին կինո էր այս ամեն ինչի մեջ։ Ու հետաքրքիրն այն է, որ այսօր դուք այդ երաժշտությունը լսում եք ձեր որդու հետ եւ նաեւ մենք դե անգիր գիտեինք։ Բայց հիմա երիտասարդները անգիր գիտեն այս երգերը։ Քիչ առաջ ասեցի, էտա որ վերադառնում ալիքը բաներն է, դու էլ ասեցիր, ու Top 10-ն էլ ոնց որ երկրորդ չունչը լինի, sense բարբերաբար որ համերներ եմ ունենում, ու համեր այդպես կլուբերում ինչ որ Top 10-ից բաներ, որ նայում եմ, ասենք երևի 50-60% երիտասարդներ են, այսինքն Top 10-ը երբ որ դուրս երեք իրանք սկի չէին էլ ծնվել, բայց արի ուտես որ գիտեն, զուգահեռ երգում էին, պարում էին, այսինքն ես հասկացա, որ ուրախացա բնականաբար։ Իսկ գաղտնիքը ո՞րն է։ Ես չգիտեմ, գիտեմ միանշանակ եմ, որ լիքը բաներ վերադառնում, հա, որտեղ մի 5-10 տարի առաջ տենց չէր։ Ոնց որ ես անգամ մոռացված լիներ։ Հիմա այդ երկրորդ շունչ, երկրորդ էտապը եկա, որ անկախ տարիքից, սենց էլի վերհիշվեց, սիրում են, դա իհարկե ինձ ուրախացնում է շատ, էլի։ Խորտակեցիր կյանքը իմ Ահ կյանքս խորտակել է վառ խոսքերով կողերչի Լավ օրերս թողել գնացել ջրահեր կյանքս դառնացա նամարվես դու անիրավ գարուն է բացվել իմ սիրտն է նցվել Ահա իսկ ես խենթացել գարուն է բացվել իմ սիրտն է նցվել իսկ ես խենթացել Բա Կարգալ Ընդհանուր կարծիք կա, որ այն ժամանակ երգերը ու մեղեդիները ավելի մեղեդային էին, բառերը շատ ավելի խորն էին, այդպես է թե չէ, այդպիսի կարծիք կա տարածված։ հաստատ Իհարկե, մանավանդ մինչև 90-ականները, դե քանի որ ես արխիվի հետ ամեն օր եմ շփվում, մեր էստրադային երգերի խոսքերի հեղինակները եղել են հանրահայտ մարդիկ։ Սիլվա Կապուտիկյան, Գևորգ Էմին, բոլոր մեր Ավետիք Իսահակյանի խոսքերով, Պարուս Սևակի խոսքերով գրվել են երգեր եւ 90-ականներից հետո 2000-ականներին արդեն եղել են երիտասարդ ավելի խոսք գրող որոնք մի քիչ ավելի թեթև ու ավելի պարզ բառեր են գրել երգերի համար։ Բայց էլի այն ժամանակը 90-ականների երգերը ինձ թվում է ավելի իմաստավորված էին, թե չէ։ Անուններն էլ տանք։ Անիտա Հախվերդյան, Ավետ Բարսեղյան, Սրբույս Ստամբոլցյան, այսինքն չմոռանամ ինչ որ մեկին հանկարծ, Վարդանը Զադոյան։ Այո։ Չէ, բայց նայ, կուլիսները մենք մինչև նկարանում ինչ ենք խոսում, նույն Top Ten Rabis-ի, որ ուզում ենք շարունակենք եւ մենք Վարդան հետ հասկացանք, որ շատ քիչ երգեր կան հիմիկվա շլագերային, պոպուլյար եւ մեղեդային, ինչպես դու նշեցիր, որ այն ժամանակ 30 տարի առաջ երբ որ մենք աշխատում ենք, ընտրությունը շատ ավելի շատ էր պոպուլյար հայտնի շլագերային երգերի։ Հիմա փնտրում ենք հատուկենտ են գտնում, որը դժվարացնում է նաեւ մեր գործը եւ հասկանում ենք, այո, որ մեղեդային այն լավ յուգոսլավսկի երգերը պակասել են։ Բայց մենք սպասում ենք այդ երգերին։ Ինձ թվում է պահանջարկն է նաև մեծ դեր խաղում,
որովհետև հիմա լինելով շատ կիրթ տղամարդիկ, իմ գոլեգաները, երևի չեն ցանկանում ասել նրա մասին, որ պահաջարկը հենց ծնում է այն, ինչ որ մենք հիմա ունենք, որովհետև միևնույն է կան կոմպոզիտորներ։ Ես հավատացած եմ, որ շատ ափսոսում եմ, որ Գրիգորիչի այդ մեծ շկոլան արդեն էլ չկա, բայց մեզանում հիմա իմ կողքը նստած են եւս երկու գուրուներ, որոնք համեստորեն նույն Արտուրը, որ սերունդներ էր կերտում իր ճաշակով, իր տեսակով, թեկուզ քաղաքում պարզապես քայլելով, նույն Գրիշայենց պրոյեկտը Top 10-ով Ռաբիզը, որը ոչ այդքան կոմերցիոն նպատակ ուներ, հետապնդում էր շահ, ոչ այդքան, ինչքան որ փորձեցին այն ինչ որ մասաները սիրում էին, վերցնել բերել իրենց դեպի ավելի ճաշակով, դեպի ավելի pop, սխալ եմ ասում, ինձ թվում է չէ, որովհետև հիմա նույնը հիմա մեզանում նույն AI-ի հետ ինչ որ կապված AI-ի հետ ամենուր այդ երաժշտությունն է, որ մարդիկ չեն էլ կարողանում արդեն տարբերել։ Ես փորձում եմ հասկանալ ինչքանով է դժվար հիմա արտիստերին այս ժամանակներում արհեստական բանականության հետ պայքարելը, որը շատ մեծ ցավ է, որովհետև այնտեղ չկա հոգի, հենց ինչ որ դու արծեցիր, չկա հոգի։ Ընդհանրապես սիրո պակասն է ծնում այս ամեն ինչը։ Ինձ այդպես է թվում։ Բայց կա նաև հակառակ կարծիքը, որ ինչ որ կետում ու արդեն սկսել է մենք նորից վերադառնալու ենք հոգուն։ Եվ սիրուն։ Ու եթե խոսում ենք ռոմանտիզմից, ապա չենք կարող չխոսել Հայկոյի։ Հույսը վերջինն եմ անում, բայց մենք հա։ Հայկոյի էջը եւ Հայկոյի շրջանը շատ ուրիշ է ու եթե կան երգիչներ, ում կարող են սիրել կամ չսիրել, ապա Հայկոյին սիրում, լսում էին եւ լսում են բոլորը։ Որտեւ Հայկոյին հնարավոր չէ չսիրել։ Ուղղակի։ Հայկո այդ 30 ավել 30 քանի տարի մոտիկ ենք եղել ինձ համար շատ կարևոր է այո շատ կարևոր է մարդ Հայկոն ախր ինքան տաղանդի ես մի անգամ իրար հետ ենք մենք ինտերվյուի ու ասեցի տենց հազվադեպ է լինում եւ լավ դաշնակահար եւ լավ գործիքավորող եւ լավ երգիչ տենց քիչ է լինում, իրար հետ ենք սենց կողքից ինձ բզեց, ասես լավ շատ մի գով է, էլի։ Ասում հայելի, ու դե զարմանալի է, էլի, չէ, ինչքան մարդ կա ու ինչքան ինքը համեստ է, էլի համոզում ես, եթե մարդ իրանից իրոք բան է ներկայացնում, այդքան ինքնահաստատվելու բան չկա։ Շատ համեստ եւ զուր, դրա համար ժողովուրդ իրան այ շատ էր սիրում, որ ինքը այդ տաղանդի հետ մեկտեղ շատ պարզ, հասարակ, շատ ամանչկոտ, այդ խոսում է լավ մարդու տեսակի մասին, անձնավորություն էր։ Դրա համար Հայկոն Հայկո էր։ Հայկոն Հայկո է։ Նորիցիմա ինձ մոտ եկա Իմ ընկերդատարկություն Ավելորդ ու սեր մաշված նկար Կարկատում եմ սերնի Սիրտնի Շպիտ ու հին հուշեր Իմ ընկետես կես կիշեր Ես ու դու արի խոսեմ կանցայր Հայ ինչ որ անցել ենք սերել Քեզ եմ ես սիրում ուշացած խոսքեր Դու էլ իմը չես ուժկա Քեզ եմ ես սիրում, դու հետ չես գալու Դու էլ իմը չես միանում Հերու Ամենասիրելի դուետներից մեկն էր Քրիստինե Պեպելյանի հետ ու հիշում եմ նաև տեսահոլովակը ինչպես էին նկարել, կարծեմ այդպես տեղ կար չէ, որ պիտի Քրիստինեն այսպես դեպի հետ գնար ու Հայկոն պիտի պահեր, ինչ որ շատ տարօրինակ եւ այն ժամանակվա համար տարօրինակ եւ առանձնահատուկ մեթոդներ էր կիրառել Հրաչ Քեշիշյանը։ Շնորհակալություն ես հուշերը արթնացնելու համար եւ եթե փորձենք ամփոփելով 3 բառով, ինչպես կնկարագրեք 90-ականների եւ 2000-ականների հայ փոփը։
օգնեք տղաներ։ Ես կասեմ Ես ջեր, Հայկոյից հետո եմ Ահա, քիչ բան է։ անցնում, որովհետև միևնույնն է Հայկոյի թողած հետքը մեր կյանքում Երանի են մարդկանց, ովքեր որ իրան չեն ճանաչել, կարող եմ այսպես ասել, որպես ընկեր։ Համաձայն եմ, իսկապես, որովհետև այն ինչ ինքը թողել է մեր կյանքում, թողել է իր ներկայությամբ եւ իր շփումներով ու Երանի նրանց, ովքեր այսօր կարողանում են գոնե իրեն ճանաչել իր երգերով։ բարի, ջեր, տակրուկ։ Ես էլ եմ այդպես կարծում, բայց այնպես չի, որ 2000-ական 26-ականները, գիտեք, ֆանտաստիկ երաժիշտներ ունենք, սա ապացույց է, եւ հրաշալի վոկալիստներ ունենք, հրաշալի երաժիշտներ ունենք, բայց ի տարբերություն պոպի շատ զարգանում է մեզ մոտ դասական եւ ջազային երաժշտությունը։ Զիլաշը։ Եվ այդ դասականից եւ ջազային երաժշտությունից ծնվում են պրոֆեսիոնալ պոպ երաժիշտներ։ Ահա արդյունքը։ Լավ, ես էլ բնութագրեմ երևի, որտեղ հիշեցի, հետ գնացի, փորձեցի հիշեմ, թե ինչպիսին ենք մենք այդ տարիներին, համարձակ, խենթ ու խելագար ինձ թվում է։ Չեմ ասի շնորհակալ եմ, որ հիշեցինք մեր երգերը, որովհետև մենք չէինք էլ մոռացել այս երգերը, եւ ես շատ ուրախ եմ, որ երիտասարդները նույնպես իրենց պատմություններն են հյուսում այս երգերի հետ։ Շնորհակալություն։ Ակնհայտ է, որ 90-ականների եւ 2000-ականների փոփ երաժշտությունը վերադառնում է, որովհետև այն, ինչ դիպչում է սրտին, ժամանակաշրջան չի ճանաչում։ Մեր հաջորդ հյուրերը նույնպես շատ լավ գիտեն մարդկանց սրտերին դիպչելու բանաձևը։ Նա մանկական իր աչքերով տեսավ եւ տեսել է, թե ինչպես են ծնվում փոփ արտիստները, եւ այլ կերպ լինել չէր էլ կարող, որովհետև այսօր նա պահում ու պահպանում է իր հոր ստեղծած ժառանգությունը եւ ստեղծում է նորը։ Մանե Գրիգորյան։ She's been so much you got it more than let's have got who is it? Can I some talk to let's hear him see the beats the beat who is it? Ջազից ֆոլք, ֆոլքից փոփ։ Նա երգել է շատ տարբեր ժանրերում, բայց միշտ կարողացել է շատ բարձր պահել իր ուսուցչի սահմանած նշաձողը։ Զարուհի Բաբայան։ Zero parken und da kommt Moirarten Amos ein Nomasem, zero men kes O tu zero salves, oi tam verjases Tu ines se Վրաստանից Հայաստան բերող ճանապարհը նրան բերեց հայկական մեծ բեմեր եւ նա իր սիրային բալադներով գրավեց միլիոնավոր սրտեր։ Էրիկ Zero parken und da kommt Moirarten Amos ein Nomasem, zero men kes O tu zero salves, oi tam verjases Tu ines se Նա հայ փոփին բերեց անկեղծություն եւ իր մի շատ պարզ սիրո պատմությունը դարձավ բոլորինս։ Սիլվա Հակոբյան։ Zero parken und da kommt Moirarten Amos ein Nomasem, zero men kes O tu zero salves, oi tam verjases Tu ines seri manushu angin Zero men kes Բարի երեկո։ Բարի երեկո։ Այսօր խոսում ենք 90-ականների եւ 2000-ականների փոփ երաժշտության մասին։ Եվ իհարկե, պիտի անպայման խոսենք երգի պետական թատրոն երևույթի մասին եւ այն մեծ ժառանգության մասին, որ մեզ թողել է Արթուր Գրիգորյանը։ Ինչպես էր ամեն ինչ ստեղծվում, Մանե, դու իսկապես ականատես ես եղել այդ ամենի։ Ամեն ինչ սկսվել է հենց այս տաղավարից, Թե ձեր տանը։ 80-ականների վերջ մեր տանը փորձերն էին, բայց այդ ամենը նկարահանվում էր այս տաղավարում, այո, շոուների մասին է խոսք, ու երբ արդեն ընտրվեց առաջին սերունդի այն կազմը, որը հետագայում դարձավ երգի պետական թատրոնի հիմնադիր սերունդ, տեղ չունեին երգելու, այսինքն պետք էր հարթակ, բեմ,
համերգասրահ կամ թատրոն, եւ քանի որ հայրս ուներ նաեւ ռեժիսորի մասնագիտություն, երգի թատրոն, հենց այդպես ստեղծվեց 94 թվականի դեկտեմբերի 24-ին եւ արդեն 32 տարի է շատ սերունդներ է տալիս մեր հայկական երգարվեստին։ Թույլ տվեք այսօր, որպեսզի ես, քանի որ մենք շատ վաղուց ենք իրար ճանաչում, թույլ տվեք խոսենք միմյանց հետ դույով։ Եվ այդ գործը այսօր շարունակում ես դու։ Մեծ Ուրախություն բոլորիս։ Բոլորիս, այո, Մեծ բոլորիս։ պատիվ է, բայց իրականում խոսելով 90-ականների եւ 2000-ականների հայկական էստրադայի ու նաեւ երգիչ երգչուհիների, արտիստների մասին շատ կարոտել եմ հենց այդ տարիների հայկական էստրադան, այն երաժշտությունը, որ հնչում էր այդ տարիներին, այն երաժշտությունը, որ գրվում էր այդ տարիներին ու նաև այն անկեղծ հարաբերությունները, շփումները, որոնք կային ու տարիների ընթացքում բնականաբար յուրաքանչյուր իր զբաղվածության պատճառով կորցնում է ու շատ լավ կլիներ, որ այդ տարիները վերադառնային։ Շատ լավ կլիներ, բայց ցավոք սրտի գոնե էմոցիոնալ առումով ժամանակը հետ տանել չենք կարող, բայց այսօր մեր հաղորդման նաև առաջին մասում խոսեցինք հենց այն մասին, որ Արտուր Գրիգորիչը դռներ է բացել բոլորիս առաջ։ Դռները Անսած սիրո դիմաց դռները Հավեր սիրո դիմաց դռները Մաքուր սիրո դիմաց դռները Մինչ երբ է լինելու Երբ է աշխարհը հոգունակելով դռներից արկելու Հավեր, հավեր դռները Զարուհի, դուք ձեր երգարվեստով կարծես կամուրջ լինեք 90-ականների եւ 2000-ականների փոփ երաժշտության միջև ու համար։ Ու հետաքրքիր է ինչ առանձնահատկություն կար այս երկու ժամանակաշրջանների միջև եւ որն էր տարբերությունը եւ որն էր ամենակարևորն ու առաջնայինը երկուսի դեպքում էլ։ Նախ ես կարծում եմ, որ ամենակարևորն ու առաջնայինն այն էր, որ 90-ականներին գոնե մեր սերունդը կայացման փուլում էր, այսինքն մենք արդեն կարծես որոշակի անուն ունեինք, բայց պիտի անեինք աշխատանք, որը որ պիտի ամրապնդեր մեր տեղը երգարվեստում։ Եվ այդ ժամանակահատվածը մենք արել ենք այն պատերի ներսում, որտեղ կար արվեստ, որտեղ կար ճաշակ, որտեղ կար մշակույթի կարևորություն, ես կարծում եմ, իսկ 2000-ականները արդեն մեզ համար այն ժամանակահատվածն էին, երբ մենք արդեն կայացած էինք, ունեինք արդեն մեր զգալի տեղը հայկական երգարվեստում եւ բոլորիս վրա արդեն կար այն պարտականությունը, որ մենք արդեն պիտի կարողանանք ճաշակը, ուղղությունը թելադրել մեր հանդիսատեսին։ Երևի թե մեզ համար այդպիսին էր ճանապարհը, բայց ես անսահման երջանիկ եմ, որովհետեւ հենց այդ տարիներին Ես որպես արդեն անհատ արտիստ եմ կայացել եւ կարողացել եմ լինել այնպիսի միջավայրում, որը այդ տարիներին լավագույնն էր, որովհետեւ ես կարծում եմ, որ դրանից լավը Հայաստանում չկար եւ շարունակելով աշխատանքը Երգի պետական թատրոնում, ստանալով հրավեր եւ լինելով արդեն մասը երգի թատրոնի, մենք բոլորս ակամայից վերցնում ենք մեզ վրա այդ պարտականությունը։ Ինչու՞ չէ, միգուցե այսօր մի քիչ sense ամպագորգոր հնչեն այդ բառերը, բայց այն ժամանակ մենք փորձում էինք կրթել, մենք այն ժամանակ էլի արժանանում էինք շատ ու շատ ավելի շատ գովասանքի, բայց նաև քննադատությունների, որովհետև մենք փորձում էինք մի քիչ լինել հեղափոխական այդ առումով, որ ուզում էինք ներկայացնել այնպիսի երաժշտություն, որը կլիներ նորը կամ կհնչեր նորովի, որովհետև ես նույնիսկ հիշում եմ այն տարիներին, երբ մենք մեր ժողովրդական գուսանական երգերը փորձում էինք յուրովի, նորովի մատուցել, միքսել, այն ժամանակ մենք էլ էինք արժանանում բավականին այսպես սուր քննադատությունների, բայց մեզ դա չէր խանգարում, որովհետև մենք անում էինք լավը։ Այդ իսկ պատճառով ես կարող եմ ասել, որ այո, մենք բոլորս չէ, իմ անունից խոսեմ, ես եկել եմ երգի թատրոն շատ երիտասարդ, նոր դարձել էի ուսանող։ Գնացել եմ շատ մեծ։ Հեռացել եմ արդեն ամուսնացած։ Ամուսնացել եմ երգի թատրոնում։ Այո, ամուսնացել եմ երգի թատրոնում եւ այս պահին Էրիկը մի հատ շատ կարեւոր բան ասեց, գիտեք, եւ սա երևի թե Մանեի խոսքերի շարունակությունն էր, որ մենք
կար մի շրջան, երբ մենք բոլորս միասին ստեղծագործում էինք, եւ եթե ուշադիր լսեք այն տարիներին ստեղծված ձայնագրությունները, ալբոմները, կտեսնեք, որ բոլորի երգերի համար, եթե պետք էին ձայնագրություններ, որտեղ պիտի հնչեր խոր, եթե պիտի հնչեր ինչ-որ մի բան, որը որ արտիստից բացի էլի պետք էին երգիչներ, ապա այդտեղ կգտնեք բոլորիս ձայները։ Երեք 2000-ականները բումային էին ու աստեղային շքերթ էր, երկրպագուների հետ կապ, երգեր էին ծնվում։ Ո՞րն էր գաղտնիքը այդ ժամանակաշրջանից քեզ։ Կարծում եմ նախ այդ հատվածում, այդ ժամանակահատվածում հեռուստատեսությունը առաջին պլանում էր։ Չեմ ուզում ասեմ հիմա հեռուստատեսությունը առաջին պլանում չի, բայց այն ժամանակ չկար համացանց, չկար YouTube, չկար տարբեր, չգիտեմ, կայքեր, որտեղ մարդիկ ձայնաժապավեններն ու կասետները ու եւ հեռուստատեսությունն էր եւ մարդիկ կլանված ամեն ուրբաթ-շաբաթ սպասում էին, տեսնես ինչ է լինելու, այս ինչ հաղորդման ժամանակ, ամեն ինչ հաղորդման ժամանակ եւ իրենց համար ստեղծվում էին ֆավորիտներ, ի տարբերություն այսօրվա, որ այսօր օրինակ յուրաքանչյուրը կարող է իր, չգիտեմ, փոքրիկ հեռուստա ալիքը ստեղծել իր համացանցում եւ որոշի, որ պետք է դառնա օրինակ հայտնի։ Այն ժամանակ հայտնի լինելն էլ էր դժվար։ Այսինքն մաղվում էին եւ հասնում էին հեռուստատեսություն եւ ընդհանրապես տարբեր պրոյեկտների այն մարդիկ, ովքեր մաքսիմալ արժանի էին այնտեղ գտնվելուն։ Իսկ ինչ վերաբերում է սենց ընթացքում անընդհատ լսում էի, որ Երգիպետական թատրոնի պատերի հետևում ստեղծվում էր SN-ն, երբ կա արվեստ, երբ կա ճաշակ, չկան պատեր։ Այն ժամանակ կար ճաշակ, կար արվեստ, ու այդ պատերն էլ չկար։ Եվ մարդիկ սնվում էին այդ ճաշակից եւ արվեստից։ Իսկ այսօր ցավոք սրտի ամեն ինչ այնքան է ընդհանրացել, որ լավ կլիներ լինին մի փոքր նախ արվեստից ենք հեռացել։ Ես ուզում եմ ասենց այդ թվում բոլորս ասեմ, ես այդ թվում, որպեսզի կոնկրետ որևիցե մեկի չնեղացնեմ, հեռացել ենք արվեստից եւ ճաշակ ասվածը մի փոքր երկրորդ պլան է մղվել։ Ով ինչ ուզում ներկայացնում է, ով ինչ ուզում անում է, իսկ այն ժամանակ այդպես չէր։ Այդ ժամանակ կար խիղճ։ Խիղճ եւ այդ խիղճի անունը Արտուր Գրիգորյանն էր։ Այո։ Եվ ես մինչ օրս երբեմն հենց մի բան այն չեմ անում, օրինակ պատկերացնում եմ նրան, նա ոնց կարձագանք էր։ Եւ հասկանում եմ, որ նախ նրա կարիքը այսօր էլ ավելի շատ կա, քան 90-ականներին։ Փառք Աստծուն, Արտուր Գրիգորյանը թողել է Երգիպետական թատրոն, որտեղ դեռ կարելի է գնալ սովորել եւ հետո նույնպես կա Երևանի Կոմիտանսի անվան պետական կոնսերվատորիան, որտեղ շատ բան կարող է սովորել, կոլեջներ եւ այլն, բայց կարևորը ցանկությունն է իմանալ այն ամենի մասին, ինչով պետք է զբաղվես։ Այնքան դժվար է իմանալ, որովհետև երբ իմանում ես, դու ունես պատասխանատվության զգացողություն եւ շատ բաներ չես անում։ Թույլ չես տալիս։ Եվ միգուցե նաեւ լավ է, որովհետև հանգիստ գլուխս դնում եմ բարձին քնում եմ եւ խիղճս էլ հանգիստ Արտուր ամենակարևորը ու չէ ստեղծի ստեղծագործություններ, որոնց կսիրահարվեինք հետո մենք։ Սիլվա, այ հետաքրքիր է, այն ժամանակ էր ավելի հեշտ հիթ ստեղծել, թե հիմա։ Միանշանակ այն։ Ինչու։ Որովհետև ոնց որ ասեց Էրիկը, ճաշակը կար գոյություն ուներ, հետո շատ արագ զգում էինք, հոտառություն ունեինք, որ երգը ինչ ճակատագիր կունենա եւ հիմնական այդպես է լինում էր։ Չգիտեմ, հիմա
Նախ շատ անկանխատեսելի է, չես կարող ասել օրինակ քո երգածանկում միգուցե հանես 10 երգ ու այդ երգից որևէ մեկը դառնա հիթ, հա։ Բայց չես կարող, չգիտեմ, անկանխատեսելի է շատ, չես հասկանում ընդհանուր առմամբ։ Մա մենք գիտենք, կարող ենք ենթադրել, բայց ըստ քեզ որն է քո հիթը այն ժամանակվա։ Կներեք մի հատ բան ասեմ, էլի Սիլվա Հակոբյանը, որ այլևս որևէ հիթ չանի, ինքը այնքան հիթեր ա ունեցել։ Եկեք ծափարենք Սիլվա Հակոբյանին եւ նրա քույրիկին, ով բազմաթիվ հիթեր է գրել։ Այո, Մանեն Հակոբյանը։ Իրականում հիմա որ համերգների եմ գնում, ինչքան էլ փորձում եմ ներառեմ նոր երգեր, մեկը հանդիսատեսը միշտ պահանջում է նաև հին երգերը։ Ես իրոք ուրախ եմ, որ 20 տարի վաղեմության երգեր ունեմ, 20 տարվա ունեմ, ավելի քիչ, բայց այդ երգերը մինչ օրս կան, լսվում են եւ նույնիսկ իմ աղջիկա տարիքի է, փոքրիկներն էլ որոշ երգերով ինձ ճանաչում են, շատ հաճելի է։ Բայց քո որ հիթն է քո ամենահիթը։ Գիշեր են միանշանակ։ Գիշեր է միանշանակ։ Իհարկե գիշեր են, բայց որը։ Ես չեմ ուզում քեզ մոռանալ, իմ անցյալից դուր հեռանալ, այս խաբկանքին, այս տանջանքին, անհնար է դիմանալ, ես չեմ կարող քեզ մոռանալ, ես չեմ կարող քեզ Զարոյի ժամանակները փոխվում են, փոփը փոխվել է, բայց եթե այսպիսի մի հարց տամ, այն տարիներին, չնայած ասում են ցուրտ մութ տարիներ, բայց ես այնքան սիրում եմ այդ տարիները իրականում, բայց այդ շրջանի կենթանի հնչողությամբ, երգի պետականի այդ տաքուկ երեկոները, թե այսօրվա ճոխ մեծ լույսերով բեմերը, որտեղ էր կապը հանդիսատեսի հետ ավելի մոտ ու ջերմ։ Իհարկե այն ժամանակ։ Ինչի այն ժամանակ, որովհետև ես այն ժամանակ երիտասարդ էի, որովհետև իմ ցանկությունները, նպատակները ավելի շատ էին եւ աշխատանքս ավելի շատ էր, այսինքն իմ ձգտումը, որի համար ես աշխատում էի օր ու ցերեկ, մանեն չի թողնի ես հիմա ստեմ, մենք լուսացնում էինք Երգի պետական թատրոնում եւ մենք շատ կարեւորում ու թանկ էինք համարում ամեն մի արած նոր գործը։ Երբ դու այդքան ջանք ես դնում ինչ-որ մի բանի մեջ, իհարկե դա քո համար ամենաթանկն է։ Երբ ես առաջին անգամ առհասարակ որպես Զարուհի Բաբայան Հայաստանից դուրս ունեցա մենահամերգներ տարբեր երկրներում, Լիբանանում, Պարսկաստանում, Միացյալ Նահանգներում եւ այլն, տարբեր, որտեղ որ կային հայեր եւ համայնքը շատ ակտիվ էր, այնպիսի միջադեպեր եւ այնպիսի ելույթներ են եղել, որոնք որ տպվել են քո ուղեղի մեջ եւ այդ հետքը ուղղակի անգնահատելի է։ Այսօր երբ դու գիտեք, մի հատ sense բան կա, որ այսօրվա երիտասարդ սերունդը դա չի զգա։ Քանի որ թե համացանցը, թե առհասարակ այսօր աշխարհը փոքրացել է մի հեռախոսի մեջ, նաեւ ելույթների առումով, այսօր որ նույն երիտասարդը օրինակ գնա Միացյալ Նահանգներ, գնա Լիբանան, գնա Պարսկաստան եւ ունենա համերգ, արդեն այդ վերաբերմունքը եւ այդ սպասելիքը չկա, որովհետեւ ամեն ինչն է հագեցած այսօր։ Եվ ամեն ինչ հասանելի է։ Ամեն ինչ հասանելի է, ամեն ինչ հագեցած է, ամեն ինչից կա շատ, ամեն ինչից կա ինչ ուզես։ Իսկ այն ժամանակ այդպես չէր, դու գնում ես եւ բոլորը քեզ սպասում էին նենց աչքերով, որ այսօր այդտենց աչքեր չկան էլ։ Եվ այդ ելույթները ուղղակի էլ չեն լինի։ Դրա համար ես կարծում եմ, որ այն ճանապարհը, որ մենք անցել ենք եւ այն ճանապարհը, որ մենք ունեցել ենք, երբ որ եղել ենք երիտասարդ, շատ ավելի էմոցիոնալ եւ շատ ավելի նուրբ, այսպես լարերի վրա եղել հիմնված, քան կա այսօր։ Ցավոք։ Մանե փոփ երաժշտությունը 90-ականների ու 2000-ականների վերադառնում է։ Եվ ոչ միայն մեզ մոտ, Այո։ նաև ամբողջ աշխարհում։ Այ դու որպես մարդ, որ նաև շատ լավ գիտես համաշխարհային փոփ երաժշտությունը, ինչու է այդպես։ Իրականում մշտապես խոսում ենք ու մշտապես Երգի պետական թատրոնի նոր սերնդի հետ էլ փորձում ենք վերադառնալ 90-ականների, 2000-ականների թե ամերիկյան փոփին, թե R&B երաժշտությանը, նաև հայկականին, որովհետև
ամբողջ աշխարհում է այդ ճգնաժամը։ Երաժշտություն ասում են, «Էլ լավ երգեր չեն կարողանում գրել», չգիտեմ, կհամաձայնեք թե ոչ, բայց քիչ են գրվում։ Այն ժամանակ գուցե այդքան շատ չէր ինֆորմացիան եւ մարդիկ իսկապես օրերով մտածում էին այս կամ այն նոտայի կամ հարմոնիայի մասին։ Հիմա շատ արագ է այդ ամենը արվում, գուցե անգամ արհեստական բանականությամբ է արվում ու ամեն ինչ այսպես նույն արժեքը չունի ինչ այն ժամանակ։ Ես իրականում ուրախ եմ, որ վերադառնում է, եթե ստեղծվել է լավը, պետք է վերադառնալ ու մենք էլ ասուբ երգչախմբով անում ենք մեծ նախագիծ վերադարձ դեպի թե ամերիկյան 90-ականների հիփ-հոփ, փոփ եւ հայկական ու այն իմ բոլոր սիրելի երգերը մեր սիրելի արտիստների նոր գործիքավորումներով, նոր ձևավորումներով ներկայացնելու ենք։ Իդեպ խոսելով 90-ականների 2000-ականների երաժշտության մասին, այո, Արթուր Գրիգորյանի դերը շատ մեծ է ու նա է դռներ բացել, բայց ոչ միայն երգիչների, արտիստների առջև, այլ նաև շատ երգահանների։ Այո։ Ու թե Արսենը Գրիգորյան, թե Վարամը Պետրոսյան, Մարտինը Միրզոյան, Արամը Ավագյան, որոնք երգեր գրել սկսել են Երգի պետական թատրոնում ու շատ մեծ էր նաև ազդեցությունը Արթուր Գրիգորյանի, այն ժամանակվա երգերը այնքան շատ եմ սիրում նրանց։ Այ խոսեցինք երգաների ու այդ շրջանի տարբեր երգերի մասին։ Կա երգ Սիլվա, որը քոնը չի, բայց կուզեիր քոնը լիներ այդ ժամանակաշրջանից, որ այ կուզեի այս երգը ես երգեի։ Այն տարիների երգերը շատ սիրուն երգեր են եղել, իսկապես։ Երևի բոլորը։ Լավ կլիներ, որ բոլորը ես երկած լինեի։ Հա, բայց չես կարողանում իրականում զատես, որովհետև իսկապես մրցակցություն կար առողջ, ճաշակ կար, չգիտեմ, մենք իրոք ջանք ու եռան չենք խնայում ամեն մի երգի վրա, որ ինքը սիրվեր։ Դրա համար եթե վերցնեմ գլոբալ, բոլորին է։ Իսկ եթե միայն քույրիկինս, շատ կուզենայի, որ Վարդան Բադալյանի երգը իմը լիներ, չնայած ինքն հենց արեց բոլորն իմացան այդ իմ երգն է։ Ես այդ երգի կլիպը կուզենայի իմը լիներ։ Այդ որ երգը շատ կասեք ես։ Վարդանի միակ էստրադային երգը։ Չէ, ճիշտ եմ ասում։ Արցունք չկա։ Բայց հիմա cover տարբերակները շատ ընդունված են, այնպես որ դու կարող ես հանգիստ այդ երգը։ Ոչինչ ու Վարդանն են վերադառնում։ Խնդիրը այն է, որ ես այդ երգը ունեմ երգած եւ մինչեւ Վարդանի երգելը արդեն տարածվել էր եւ բոլորը գիտեին, որ դա ինն է։ Իհարկե դա Վարդանի թեթև ձեռքով։ Վարդան։ Ամեն ինչ կասի ես, ամեն ինչ։ Ես մի հատ բան ասեմ։ բիզնեսի բանն է ինք, ամենագետը բոլորից։ Հիմա մենք անընդհատ խոսում ենք թատրոնում ստեղծված երգերի հեղինակների բան, բայց զուգահեռ նաև կային էլի մարդիկ, ովքեր որ ընթացքում, օրինակ 2000-ականների սկզբին ես հիշում եմ Էդգարին Գյանջումյանով ֆանտաստիկ երգեր է գրել, Մարինեն Թագակչյան, ով գեղեցիկ երգեր էր գրում, ու էլի շատ Անուշը, Գյուլիմյան Մարինան, այո, լիքը լավ կոմպոզիտորներ ունեինք, դե Արսեն Գրիգորյանի եւ Հայկոյի ու իրանց հեղինակած երգերի Սաֆարյանների ես կասեի, Արտուրի եւ Արսենի հեղինակած երգերը, այո, ու էլի շատ մարդիկ կային, ովքեր որ Սերգեյ Գրիգորյան, ով գեղեցիկ երգեր էր ստեղծագործում այդ Դե հիշել ենք քիչ մի քիչ դե Ավետը Բարսեղյան բոլոր ժամանակների 70-ականներից սկսած։ Հետո էլին հեղինակներ կան Գրիգորը Կիոկչյան, հա, խոսքերի, ովքեր լավ աշխատանք, Ռիչարդ Մադլենյանը, ով ֆանտաստիկ երգեր է գրել, ֆանտաստիկ, որոնց ինձ բախտ է վիճակվել, օրինակ նրա մի քանի երգ ունենալ, մեկը անիրականներ, որը որ լսեցինք ու էլի շատ երգեր գեղեցիկ, ինչի համար շնորհակալ եմ բոլոր այն կոմպոզիտորներին, շնորհակալ եմ նույնիսկ այն կոմպոզիտորներին, ովքեր չեն գրել ինձ համար, բայց նրանք նույնպես ես համարում եմ իմ երգերը, որովհետև դա մեր երգերն են։ Ու ես շատ կուզենայի, որպեսզի նույն այն կոմպոզիտորները, ովքեր մի փոքրիկ դադար են վերցրել, վերադառնան, որովհետև այսօրվա իրականության մեջ, այսօրվա շուկա բառը չեմ ասում, շուկայում նրանց կարիքը շատ կա։ Սիրելիս, քեզանով ես ապրում եմ, սիրելիս, քեզանով հիանում եմ, դու, որ ասեմ, խենթի պես սիրում եմ քեզ, ես, սիրելիս, քեզանով ես ապրում եմ, սիրելիս, քեզանով հիանում եմ, դու, որ ասեմ, խենթի պես սիրում եմ քեզ, Խենթի պես սիրում եմ քեզ
Գիտեք, Մանեի գրված երգն է։ Ահա, էլի Մանեի Այո, գրված հեղինակած, այո, Մանեի հեղինակած։ Ես հենց ամենասկզբում հաղորդման ասացի, որ յուրաքանչյուր երկ մի պատմություն է ու մեզանից ամեն մեկը նաև իր պատմությունն է կապում այդ պատմության հետ, այդ երգի հետ։ Եվ եթե փորձենք վերհիշել այդ ժամանակաշրջանի որ երգն է եղել, որ լավագույնս կարող է ձեր այդ շրջանի պատմությունը ներկայացնել։ Էմոցիոնալ առումով, եթե խոսում ենք 2000-ականների սկզբի մասին, շատ սիրում եմ Կորուս Թեգանձի երգը, շատ սիրում եմ Անի Քրիստիի Քեզ երգը, շատ սիրում եմ Սիլվայի Գիշերեն, Անուշիկ Ալավերդյանի Սեր երգը, այսինքն այն երգերը, որ նրանք կատարել են ու մենք անդադար լսում էինք Սևանում հանգստանալիս ու նաև երևի էմոցիաները այդ հիշողությունները կապված են այդ երգերի հետ։ Այդ ժամանակաշրջանից արվի։ Եթե օրինակ խոսեմ իմ երգացանկից ապա դա Կիլիկիա երգն է, եթե խոսեմ ուղղակի իմ սիրելի մեղեդիներից ապա Արտուր Գրիգոչի Մեղեդին, մոռանա երբեք Արսեն Սաֆարյանի Հին օրեր, Արսեն Սաֆարյանի Բայց դու չես գալիս ավելի։ Բայց դու չես գալիս, հա, ուզում եմ ասեմ բաներ կան, որ sense չես սահմանափակվի 1, 2, 3 երգով, որովհետև այդ sense ինչ որ մի շրջան էր եւ օրինակ չգիտեմ մի անգամից եկավ հիշողությանս մեջ Թող տարիները մեր կյանքից սիրովան հուն լցվեն։ Բոլոր նոր տարիները, որոնք հա, այսպես միջև այսօր այո այդ երգերը հնչում են եւ sense մնացել են իմ հիշողության մեջ։ Իմ դեպքում շատ են։ Ես օրինակ, եթե անձնապես ասոցացնեմ ինձ հետ, դա իմ երջանիկ երգն է, որ պատմում է իմ ընտանիքի մասին, առասարակ իմ մասին, ու չկա մի բեմ, որտեղ երգելուց այդ երգը ես չարտասվեմ, որտեղ շատ հուզիչ է իմ համար։ Իսկ եթե ընդհանրապես որ մեկը ասեմ, շատ են։ Օրինակ Դեգնա երգսել եմ շատ սիրում։ Ինձ համար ինքը մի քիչ մոգական ուժ ունի, որը բեմում երգելուց եմ հասկացել, որ քարանում են ուղակի, ինքը հիմնականում այսպես տակտ որպես այդպեսին չունի, գործիքավորման մեջ, բայց միևնույն է, էլի տանում եմ մարդկանց հիշողություններ, ու երևի մեկ է Սիլոյի պարը կառանձնացնեմ, էլի որ ինձ հետ կապտնի, որովհետև ես հենց այդպիսի երգ էի ուզում, Մանեին ասցի այնպես արա, որ Սիլոյի պար լինի ու ինքը արեց։ Ու ինքը արեց։ Մանեին ինչ կա, ինչ ուզում անում է։ Դե ասա։ Ես համաձայն եմ բոլորին։ Այդ ընթացքում Շուշան Պետրոսյանի օրինակ Մայրիկ երգը Մարին Ալեսի որ առանց արցունքների լսել այո։ Օրինակ Տիգրան Պետրոսյանի Ումխոստանամ երգը Ումխոստանամ մորանամ Իդեպ Սաֆարյանի բան է սիրում ես Եկարանցարը Քեզ եմ սպասում իմ սեր Սիրտդ նորից ինձ բեր Շնորհակալություն բոլոր այն մարդկանց ու ձեզ, ովքեր կառուցել են այդ հիմքը մեզ համար։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար այսօր։ Փոփ երաժշտությունը մարդկանց միավորելու ամենակարճ ճանապարհն է։ Երբ հնչում է լավ հիթ, բոլորը սկսում են խոսել նույն լեզվով։ Այս միտքն արտահայտել է նաև փոփ երաժշտության արքա Մայքլ Ջեքսոնը, ասելով, որ երաժշտությունը կարող է քանդել լեզվական բոլոր պատնեշներն ու ջնջել բոլոր սահմաններն ու հասնել մարդկանց։ Ու թող շատ ստեղծվեն երգեր, որոնք կդիպչեն մարդկանց սրտերին եւ հոգիներին։ Շնորհակալ եմ, կհանդիպենք առաջինում։ Տարբեր նայում եմ թողնելով իմ սերը միայնակ Շնչից բելում են իեսնելով կլարվում են գավարսերը Իմ հոգին այրում է, իմ նա ինձ խնդրում է Չէ որ կեզ սիրում է Եվ նա իս է, տես որ տարապում եմ աշխարի մասի Ես նրան սիրում եմ Եվ նա իրուտես, որ կեզ սիրում եմ Եվ նա իրուտես, որ առած կեզ դանջվում եմ Եվ նա իրուտես, որ սիրտս տարապում է Եվ նա իրուտես, որ ես կեզ շատ սիրում եմ Առած մեր սիրո մտնել է ողջ աշխարհը Առած մեր սիրո դատարկ է ճանապարհը Առած մեր սիրո իմ կյանքն ավարտվում է Եվ նա իրուտես, որ ես կեզ սիրում եմ Եվ նա իրուտես, որ կեզ սիրում եմ Եվ նա իրուտես, որ առած կեզ դանջվում եմ Եվ նա իրուտես, որ սիրտս տարապում է Եվ նա իրուտես, որ ես կեզ շատ սիրում եմ Առած մեր սիրո մտնել է ողջ աշխարհը
Արած մեր սիրո դատարկ է ճանապարհը Արած մեր սիրո իմ կյանքն ավարտվում է Եթ նայիր ու տես որ ես քեզ սիրում եմ